Թեհրանը մերժում է Վաշինգտոնի համագործակցության առաջարկ ամերիկյան կառավարության կողմից Իրանի դեմ նոր պատժամիջոցներ սահմանելու որոշման պատճառով, այս մասին հայտարարել է ՄԱԿ-ում Իրանի մշտական ներկայացուցիչ Մաջիդ Թախտ Ռավանչը։ Թեհրանի նկատմամբ պատժամիջոցները խստացնելու մասին հայտարարությունների ֆոնին Թրամփի առաջարկը վստահություն չի ներշնչում։ Ըստ իրանական պետական աղբյուրների, ասել է դիվանագետը, հավելելով, որ Վաշինգտոնն է նախաձեռնել Իրանի հետ շնամանքի և լարվածության նորալիքը, սպանելով իրանցի գեներալին։ Սա պաշտոնական Թեհրանի առաջին արձագանքն է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հայտարարություններին։ Երեկուշերեկոյան Սպիտակ տան ղեկավարը հատուկ ելույթ է ունեցել, հստակեցնելով Վաշինգտոնի դիրքորոշումը Իրանի հարցով։ Թրամփի այդ ուղերձը փորձագետները գնահատում են որպես նահանջ կամ Իրանի հետ երկխոսելու ևս մեկ հնարավորություն։ Միացյալ Նահանգների նախագահի ելույթը, հիշեցնենք, հաջորդել է Իրանի կողմից Իրաքում տեղակայված ամերիկյան և կոալիցիոն զինված ուժերի, ինչպես նաև մի շարք այլ ռազմական օբյեկտների ուղղությամբ հրթիռային հարվածներին։ Ինչպես երեկոյան հայտարարում էր Դոնալդ Թրամփը, Թեհրանի արձակած տասնյակ հրթիռների հարվածներից ամերիկացի զինվորականների շրջանում զոհեր չկան, վնասներն էլ նվազագույն են։ Ամերիկայի ժողովուրդը պետք է շնորհակալ ու երջանիկ լինի, ոչ մի ամերիկացի չի վնասվել երեք գիշեր Իրանի ռեժիմի իրականացրած հարձակման հետևանքով։ Մենք զոհեր չունենք, մեր բոլոր զինվորները անվտանգ են և մեր ռազմակայանները նվազագույն վնաս են կրել։ Ելույթ ունենալով Վաշինգտոնի և Թեհրանի միջև աննախադեպ լարվածության հարցով, որը վերջին օրերին վերածվել էր Իրաքում ռազմական արճակատման, Թրամփը, այդուհանդերձ, Իրանի իշխանությունների հետ համագործակցության առաջարկ հնչեցրեց, շեշտելով սակայն, որ մինչ այդ Թեհրանը պետք է փոխի իր վարքագիծը, հրաժարվի միջուկային հավակնություններից, իսկ քանի դեռ դա տեղի չի ունեցել, ամերիկյան կառավարությունը նոր ավելի ցավոտ տնտեսական պատժամիջոցներ է սահմանում, ինչպես նախագահ Թրամփն է բնորոշել, միջազգային նահաբեկչությունը հովանավորող Իրանի նկատմամբ, որը միջուկային զենք ստեղծելու իր ձգտմամբ վտանգ է ներկայացնում ողջ աշխարհի համար։ Քանի դեռ ես Միացյալ Նահանգների ղեկավարն եմ, Իրանը միջուկային զենք չի ունենա։ Դոնալդ Թրամփը, անդրադառնալով վերջին շաբաթներին Իրաքում տեղի ունեցած դրամատիկ իրադարձություններին, որոշ պարզաբանումներ արեց։ Անցյալ շաբաթ մենք անցանք վճռորոշ գործողությունների, որպեսզի թույլ չտանք ահաբեկիչներին հետագայում ևս վտանգել ամերիկացիների կյանքը։ Իմ հրամանով ամերիկացի զինվորականները ոչնչացրին Քասեմ Սուլեյմանիին, աշխարհի ամենամեծ ահաբեկիչներից մեկին, ով անձամբ պատասխանատու է ամենասարսափելի հանցագործությունների համար։ Սպիտակ տան ղեկավարի խոսքով հենց իրանցի գեներալ Սուլեյմանին էր կազմակերպել Բաղդադում ամերիկայի դեսպանատան դեմ դաժան հարձակումը և շարունակում էր նորանոր հարձակումներ ծրագրել։ Բայց մենք կարողացանք կանգնեցնել նրան, նրա ձեռքերը թաթախված էին և ամերիկացիների, և իրանցիների արյան մեջ։ Ամերիկացի առաջնորդը կոչ է արել հյուսիսատլանտյան ռազմական դաշինքին ավելի մեծ ներգրավվածություն ունենալ մերձավոր արևելքի գործընթացներում, դիմելով Մեծ Բրիտանիային, Գերմանիային, Ֆրանսիային, Ռուսաստանին և Չինաստանին, որոնք ի տարբերություն Վաշինգտոնի շարունակում են հավատարիմ մնալ Իրանի հետ կնքված միջուկային գործարքին։ Թրամփը օրդորել է ընդունել նոր իրողություններն ու վերանայել իրենց դիրքորոշումը Իրանի հետ 2015 թվականին կնքված միջուկային պայմանագրի հարցում։ Աշխատենք, որպեսի հասնենք Իրանի հետ այնպիսի մի համաձայնագրի, որն աշխարհը կդարձնի ավելի անվտանգ։ Միացյալ Նահանգների նախագահը նաև հատուկ շեշտել է, այդ համաձայնագիրը պետք է նաև Իրանին հնարավորություն տա բարգավաճելու և զարգացնելու իր ներուժը։ Իրանը կարող է լինել հրաշալի երկիր, սակայն մերձավոր արևելքում խաղաղություն և կայունություն չի լինի, քանի դեռ Իրանին թույլատրվում է հրահրել բռնություններ, ահաբեկչություն, պատերազմ։ Այդքանով հանդերձ Դոնալդ Թրամփը հավաստիացրել է, Միացյալ Նահանգները պատրաստ է Թեհրանի հետ խաղաղության։ Դիմում եմ Իրանի ժողովրդին, մենք ցանկանում ենք, որպեսզի դուք ունենաք հրաշալի ապագա, որին դուք արժանի եք, բարեկեցիկ, աշխարհի ազգերի հետ խաղաղ գոյակցելով։ Միացյալ Նահանգների նախագահի մերձավոր արևելքում լարվածությունն ակնհայտորեն թուլացնող ուղերձից հետո միջազգային շուկաներում նավթի գնանկում արձանագրվեց, մասնավորապես Նյու Յորքի բորսայում Թեքսասյան թեթև նավթատեսակ անվան փումքի 1 բարելի գինը $3.09 է նվազել և հասել $59.61, Բրենթ տեսակի նավթի 1 բարելի գինը $2.83 է նվազել և հասել $65.44։